Ուզում ես փոխել կյանքդ, փնտրում ես բարենպաստ ժամանակ, դժգոհ ես քո ճակատագրից, ուզում ես շրջանցել կարմայի սև գծերը, ուրեմն սեպտեմբերը հենց քո ամիսն է, շտապիր։ Սեպտեմբերին սպասվող իրադարձությունների, հանրությանը մոլորեցնող ծուղակների, ընդդիմություն իշխանություն սիրախաղի և երկրի ղեկավարի աստղային քարտեզում տեղ գտած բարդ շրջափուլի տարեվերջին սպասվող անակնկալ շրջադարձի մասին բացառիկ քաղաքարտեր է բացել սիրված աստղաբան Գանե Սարգսյանը։ Սիրելի Էլոնա, սիրելի հետևորդներ, Աշունը սկսում ենք ամսի 3-ին-4-ին նոր ալուսնից, ինչեմ ասում 3-ին-4-ին, որտեղ այդ նոր ալուսնը բարդ դիրքավորումներ ունի մոլորակների հետ, Սատուրն, Նեպտուն այդ մոլորակների հետ ձգներում, բայց ընդհանուր առմամբ հողի և ջրի ազդեցության տակ ծնվածների համար բարենպաստ է։ Ջրի ազդեցության այնտեղ ձգները մի քիչ վերապահում, որտեղ իրենք հակադրվում են այդ արևի և լուսնի միացումը ձգների կենդանակերպի ազդեցության տակ ծնվածներին, բայց ընդհանուր ավելի բարենպաստ է այդ աշնան ամիսները ավելի բարենպաստ են։ Նոյեմբերին հրաշալի դիրքավորումներ կան, դրանց մասին հաջորդիվ կխոսեմ մոտակա ամիսներին։ Մենք ավելի հանգիստ փուլ ենք անցնում, երկու կարևոր բան, հանգիստ չեմ ուզում ասեմ չակերտներ, բայց խավարումներ ունենք, 18-ի մոտակայքում լուսնային խավարումն է, բայց արդեն իսկ 17-ին բարդ դիրքավորումն է և հոկտեմբերի 2-3 այդ օրերին կրկին արևի խավարում, այնտեղ կշարք և խոր կենդանակերպը վերջին անգամ կարծես խավարումը տեղի ունենում և հրաժեշտ են տալիս, արդեն հանգուցներն են ասում ձկների կենդանակերպ, իսկ սեպտեմբերյան խավարումները հանգուցները մնում են խոր կշարք առանցքում, բայց լուսինը, այդ լուսնային խավարումը առանցքը լինելու է կույս և ձկներ այդ առանցքում։ Ընդհանուր առմամբ դրական դիրքեր էլ կան, եթե 3-4-ը արդեն անցնում ենք, երկու բարեգործները Վեներան և Յուպիտերը, նրանք մեծ հնարավորություններ դիրքավորում են կազմում, դա պիկը 13-14, որտեղ 13-14-ին լուսինն է ջրհոսի կենդանակերպում, կարծես ձեռքի բռնած Վեներան, Յուպիտեր, լուսինը, իրենք այսպես մեծ պաշտպանիչ ջարդող դրական էներգիաներով դիրքավորում են կազմում, այդ դիրքավորումները կնպաստեն միջանձնային հարաբերություններ կարգավորելուն, նոր գործընկերների հետ համաձայնությունները, եթե այ խորհուրդ եմ տալիս հետևորդներ, եթե կարևոր գործեր ունեք, բանակցություններ, խոսակցություններ, նոր գործեր, նոր բիզնես պրոյեկտների մեկնարկ, այդ ժամանակահատվածը օգտագործեք, որտեղ 17-18-ից արդեն խավարումներն են, խավարումների միջանցքում մի քիչ կարծես տուրբուլենտ այդ սահմաններ են, տուրբուլենտ տարածքը են մտնում, էներգետիկ, այդ ժամանակահատվածում ավանդական աստղաբանության մեջ խորհուրդ չեն տալիս ինչ-որ գործեր անել, բայց եթե կարևոր գործեր կան, իհարկե մենք մոլորակային դրական դիրքավորումներ ունենք, դրանք կարող են կազմակերպել։ Ի վերջո փաստորեն խոսեցիք Մերկուրին արդեն ամսվա սկիզբ սեպտեմբերի 5-6-ի մոտակայքում, այն հետադարձ էր եղել առուծի կենդանակերպ, հիմա ես դիտարկեմ, որպեսզի ձեզ ճիշտ տեղեկատվություն տամ, սեպտեմբերի 9-ի մոտակայքում, 9-ի մտնում է արդեն կույսի կենդանակերպ, 26-ին այն կույսից դուրս է գալու մտնելու է կշեր, հիմա առուծում է, բայց արդեն ուղղթաց է բոլոր այն թերի թողած գործերը, եթե ավարտել եք, եթե ինչ էլ եղել է օգոստոսին, գիտեմ շատ բարդ դիրքավորումներ են եղել, իմ ծանոթներից մեկը կույսի կենդանակերպի ազդեցության տակ, ասես նորից դիտել եմ հաղորդումներդ, զգուշացումներդ, բայց հետո հասկացա, որ դիտել եմ, բայց ուշադիր չեմ եղել։ Օգոստոսի 13-14-ին երեկոյան ֆիտնես ակումբից ետ վերադառնաց, ասեց զգացի ինչ-որ մի բան ոտքս բռնեց, և ինչն էր դա, շուն էր բռնել ոտքը, ուղղակի ասեց ակումբից գալիս է, մկանները զգված են, չի կարողացել, և շատ-շատ են եղել, շատ-շատ կոնֆլիկտային իրավիճակներ, դրանք ազդել են իհարկե կույս այնտեղ ձգնել երկորիակ և աղեղնավոր կենդանակերպի ազդեցության տակ վրա, շատ-շատ են եղել բողոքումներ, տաք վիճակ, քանի որ գիտեք ինչ է, և արևն էր ջերմացնում, և Մարսը երկորիակում, կարծես այդ ջերմությունը Մարս, Նեպտուն, Սատուրն այն դառնում էր կոնֆլիկտի, այդպես եմ նկատել, կոնֆլիկտի երացող իրավիճակներ, այո, երացող իրավիճակերի արևի հետ, կամաց-կամաց դադարում են, կույսը պեդանտ նշան է, բայց այն իր դրական
յուրաքանչյուր կենդանակերպ իր դրական մոտեցումները, սկզբունքները ունի, մարդիկ արդեն այդ ամառային, այդ խառը, այդ բուրըն իրավիճակն էլ կամաց-կամաց հանգստանում են, վերադառնում են գործին, որտեղ բնական է բուրհացքը, այո, բնականոն հունին են գալիս, աշխատանք, հայմանավանդ հույսը, աշխատանք եւ առողջություն, գնան աշխատելու, հավաքեն գումարները, որ նորից պետք է վայելեն, ինչևէ, այդ ժամանակահատվածն ենք մենք ասում, բայց դրա հետ մեկտեղ Վեներան, որը սիրո մոլորակն է, այն կույսի կենթանակերպում էր մինչև օգոստոսի 29-ը, ուրեմն օգոստոսի 29-ից մինչև սեպտեմբերի 23-ը այն կշարքի կենթանակերպում է գտնվում, դե նորից եմ ասում, շեշտում եմ, որ դրական մոլորակային դիրքավորումներ կան, սիրելի կշարքներ, դասավորեք ձեր կյանքը, 80-ից 82 թվերը, 69-ից 75 թվերը, թե 50-ից 52 թվականից ծնվածները, նրանք ծերոնական, հանգիստ վայրեք, ձեր հանգիստը, այդպես այնպիսի վայրերում եղեք, որտեղ կշերքը եւ երկորյակ ինֆորմացիան է, կշերքը էսթետիկան է, որտեղ հանգիստ կնեք, կարող եք միտեղ գնալ, փոքրիկ սրճարան վերցնել, մեկ գավաթ սուրճ, վայելել երաժշտությունը, դե ծանոթությունների ժամանակահատվածը, ջրհոսներ, երկորակներ, մի հապաղեք, խոյ, խոյերը պետք է ուշադիր լինեն, հերիք է ձեր ասածը, այսպես պնդեք ձեր, միշտ ասում եմ, բոլոր տեղեմ նախահարցակ լինեք, փորձեք փոխզիջումների գնալ, չնայած իջնող հանգույցը կշարքում թույլ չի տա, բայց կարող եք գտնել հենց ձեզ սիրում, որովհետև Վեներան կշարքի կենդանակերպում սիմվոլիկ ձեր 7-րդ տանն է, ձեր 7-րդ տանը, ու այնպիսի մեկին, որի հետ ակտիվ շփումներ կլինեն, կարող եք ճանապարհորդել, հեռահար, այդպես հետագայում կարող եք on-line հարթակի միջոցով շփվել, լավ ժամանակն է, սիրելի հետևորդը օգտագործեք, սեպտեմբերի 6-ը, այդտեղ 8-ն էլ վատ չէր, 8-ը բանկային գործերի համար է, սեպտեմբերի 13-14 գրանցվեք on-line դասերի, ովքեր ցանկանում են մեքենա վարել, սովորել, յուրաքանչյուր նոր նախաձեռնություն, որը նաև կապված է փոխադրամիջոցների եւ ինտելեկտի մտածողության զարգացման հետ, մեծ-մեծ այսպես հնարավորություններ կա եւ այդ հնարավորությունները օգտագործելու լավագույն ժամանակներն են։ Խավարման փուլում ինչից հատկապես պետք է, այսպես ասած, զերծ մնալ։ Քանի որ ձուկ եւ կույս առանցքն է, նաեւ մենք այստեղ կարող ենք քննարկենք այս համավարակի մասին, չէ՞, համաճարակ, համավարակ, երկու այդ հարցադրումները իրար միացնենք, ինչու՞ն է հարցը, քանի որ Մերկուրին նահանջող էր կույսի կենդանակերպում օգոստոսի 4-ից, այն նահանջում էր, կույսից անցավ ետ առուծի կենդանակերպ, հիմա նշեցինք, որ գալու է առուծից սեպտեմբերի 9-ին մտնի կրկին կույս ու առաջ գնա, հետագայում կշեր, ինչու՞ն է հարցը, երբ որ Մերկուրի մոլորակը նահանջում է, Մերկուրի բացի մտածողությունից դա նաև շնչուղիներն են, օդն է, հա, այդ տարածողն է, այդ էներգիան կրողն է, կույսի կենդանակերպը աղեստամուխային տրակտն է, համավարակներն են, Մերկուրին շատ արագ, Մերկուրին հենց այդ մոծակներն են եւ նաեւ Մարսը երկորյակում, ես ձեզ մոտ եմ ասել մինչ նախորդ հանդիպման ժամանակ, որ ինֆեկցիոն հիվանդությունները հնարավոր է տարածում գտնեն, բայց նահանջող Մերկուրի ժամանակ այդ ինֆեկցիոն հիվանդությունը իրենք ինկուբացիոն շրջան են անցնում, գաղտնի են լինում, տեսեք հենց այդ գաղտնի փուլում էր 10 մոտավորապես 80%-ի մոտ չի գրանցվել որոշակի ախտանիշներ, ինչորս էլ ախտանիշը հիմնական 80-90%, դա որտեղ գաղտնի ինկուբացիոն շրջան է, հիմա պետք է զգուշ լինենք, որովհետև ամսի 9-ից Մերկուրին, որ մտնում է կույս, այն ուշ օգոստոսից շատ արագ է առաջ գնում, այս ժամանակահատվածը ամսի 9-ից մինչև 26-ը, տարածման միտումը ավելի մեծ է, ինչու, որտեղ նաև դպրոցներն են, չէ, դա բացի աստղաբանական այդ տենդենցներին, այդ մոլորակների, էներգիաների այսպես հաշվարկներ են կամ ներկայացնելը մինչ դա, մենք նաև պետք է հաշվարկենք ինչ է տեղի ունենում մեր շուրջը, այո, սեպտեմբերի 9-ից եւ մինչ 26-ը, եւ քանի որ դպրոցական արդեն ուսուցման այդ մեկնարկել է, ուսումնական տարվա,
դրա հետ մեկտեղ տարբեր հիվանդություն են, դրանք կարող են այլ գրիպ լինել, դրանք կարող են աճել թվերը։ Մինչ սեպտեմբերի 26-ը շատ արագ կարող է լինել։ Ուշադիր եղեք այն անձին, մանավանդ նշեցին, որ դրանք լինում են ճահճային այդ տարածքներում, այնտեղ որտեղ ջրեր են, դա արաքսի ապն է, դա ժողովուրդը խիտ վայրերում, փորձեք գրել դիմակները։ Եվ կամաց-կամաց հուսանք, որ կանցնի, եղանակն էլ կթեթևանա ամսվա վերջ, ու բայց աճելու միտում դեռ կա։ Եվ նաև այդ խավարումները, դրանք ձուկ և կույս առանցքն է, նրանք ովքեր օգտագործում են տարբեր տեսակ հոգեմետ դեղեր, թրմրանյութեր, նրանց համար բարդ ժամանակահատված է ձկների և կույսերի համար, հնարավոր է շրջապատում արդեն իսկ, եթե այո, երկուսի դեպքում է շրջապատում տեղեկանան այդ մասին, նրանց կանչեն պատասխանատվության, ուշադիր եղեք ձեր առողջությանը, սարսափելի թվերի են ուղակի հասել, տարածումն է մեծ մասշտաբով ընթանում, Սատուրնը ձկների կենթանակերպում որքան էլ որ փորձում են համակարգել, Սատուրնը համակարգել, բայց բարդ մոլորակային դիրքավորումների արդյունքում դեռևս, քանի որ Նեպտունն էլ ձկների կենթանակերպում է, 27 թվից հետո դրա օգտագործումը, տարածումը հնարավոր է նվազի։ 26-ին Սատուրնը կմտնի խոյ, հետագայում արդեն իսկ Նեպտունն էլ կմտնի, բայց այսպես ճահճացած վիճակ է, ճահիճներից զուշեղ է, յուրաքանչյուր, ամեն ինչն էլ ճահիճ է, դա խաղամոլություն, դա կարող է լինել այդ տարբեր, այն ինչը ասոցիալը, հակասոցիալական բնույթ է կրում, այդ ամենը կարող են բացահայտել, և ուշադիր եղեք խաբարությունների մեջ չընկնեք մանավանդ ձկները, առավոտյուց ձուկ կենթանակերպի ազդեցության տակցված մեկը զանգեց, ասեց, այլ ինչ է սպասվում, ինձ ժամանակները նշեցի, որ ուշադիր եղի 3-4 և 17-18, մանավանդ ձկներին խաբել է հեշտ է, կույսերին խաբել է հեշտ չի, նրանք շատ խելացի են, մանավանդ եթե Մերկուրին էլ է, կույսում հաշվարկով են, մանրակրկիտ անալիզ են անում, ձկներին չէ։ Եվ անմասն չեն երկորյակ ու աղեղնավոր, և մենք բոլոր սիրելի հետևորդներ մեր քարտեզներում այդ կենթանակերպերում որոշակի ոլորտներում և գործունեություն ենք ծավալում, և ակտիվ է, պետք է ուղղակի ուշադիր լինենք։ Ինչ քաղաքական սեպտեմբեր է մեզ սպասվում։ Հուսանք, որ ոչ արհեստաբաս աստղաբաներ նրանց չեն հուշել, ես միայն կարող եմ խոսել աստղաբաների անունից, եթե էքստրասենսեր գուշակներ կան, դա խոսքը նրանց մասին չի, հուսանք, որ նրանց չեն հուշել, բայց ընդհանուր առմամբ սեպտեմբերի 21-ի մոտակայքում քաղաքական այդ զարթունք նկատվում է, դա կախված է մեր Հայաստանի քարտեզից, սեպտեմբերի 21-ի քարտեզն է այս պահին աշխատում, կարծես ժամանակավորապես լռել է օգոստոսի 23-1990 թիվ, այդ քարտեզը նա արձագանքում է արտաքին մարտահրավերներին, այդ իրադարձություններ ներքին քաղաքականներ, քաղաքական իրադարձություններին այսպես արձագանքում է այդ քարտեզը, հնարավոր է աշխուժություն լինի, բայց կլինի այն դեպքում, երբ որ անարդարության ինչ-որ ահազանգ զգար ժողովուրդը, և ժողովուրդը եթե համախմբվելու միտում կա ըստ այդ քարտեզի, քանի որ քարտեզում լուսինը ջրհոսի կենթանակերպում է, իսկ սոլյար քարտեզը էլի լուսինը գտնվում է շատ հարմար դիրքերում, անպայման այդ ամենի համար տրիգեր, այսպես են չէ ասում, հիմքը կա, եթե ժողովուրդը զգաց մի բան այն չէ, շատ արագ զսպանակի այսպես էֆեկտով դուրս է վրցնելու։ Իսկ ինչ է կատարում վարչապետի շուրջ, ինչ են հուշում աստղերը։ Կարծեմ հենց ձեր քարտը ձեզ մոտ ենք խոսել, որ օգոստոսը նրա համար բարդ է, թող չգնա բանակցությունների, եթե նույնիսկ չի էլ գնացել, բայց միևնույն է Ալիև, հա, նրանց հանդիպումներ, թե կարծեմ արտաքին գործերի նախարարների հանդիպումներ, այդ առումով միջանցքի առումով շատ մեծ կրկին, և խոստումներ, և հրահանգներ, և չգիտեմ, մանավանդ, երբ որ հանդիպեցին Ռուսաստանի նախագահը և Ադրբեջանի նախագահը, ընդհանուր տենդենցներին ծանոթ եմ, գիտեմ, դե մամուլը կամ համացանցը բաց է, որքանով հասկացա, որ միջանցքի հարցն է քննարկվել, նաև քարտեզն է ցույց տալիս, ինչու եմ ասում միջանցք, որտեղ մարսի երկորյակում է, երկորյակը ճանապարհն է, միջոցն է, միջանցքն է, փոխադրամիջոցն է, այդ ամենը
պարզ երևում էր այդ քարտեզում։ Չգիտեմ ձեր մոտ խոսել ենք Իրանի մասին, թե չէ, օգոստոս ամսվա կանխատեսումը, որ արել ենք, որոնք ճիշտ նույն ձև իրականացան։ Այո, դա մոլորակային դիրքերից է, ուրախանալ կամ տրխրել պեչի և մեր հետևորդներին խորհուրդ եմ տալիս լինել ավելի կորեկտ և մանավանդ պատմեկնաբանություններ գրում են ավելի անգրագետ, տգետ, այդպես պետք է ասեմ, այո, այդ մասան։ Կարելի է դիտողություն անել այն կյանքի փոխ։ Այո, առողջ կնդատություն միանշանակ ընդունվում է, բայց տեսնում ես ոչ հայատար տգետ, ռուսերեն գրվող, այդ լատինատար մեկնաբանություններ, իհարկե, ես ժպիտով եմ մոտենում, ինչև է, սիրելներս, ես փորձում եմ աստղաբանական մեկնաբանությունը տալ, ընդունել, չընդունել, դիտել, չդիտել, ձեր գործն է, բայց ավելի կորեկտ է, եւ նաեւ տղամարդիկ անհարմար է, հայ տղամարդուն նայում ես, տարբեր հայտան, չի սազում ձեզ, ես հասկանում եմ, որ դրանք հիմնականում դրսի տղամարդիկ են լինում, որտեղ գրում են լատինատար եւ ռուսերեն, կարևոր գործով զբաղվեց։ Ընդդիմությունը նշվում է, որ միջև տարեվերջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալու, ինչ են հուշում այս առումով աստղարեն։ Եթե նա հրաժարական տար, կտար այս մի քանի օրը, սեպտեմբերի ամսին մի քանի օր կամ, դա սեպտեմբերի 17-18-ի մոտակայքում է, նրա քարտեզն են լարված, թե հրաժարական կտա, թե չի տա, պայմաններ ինչպիսի, պայմաններ կդրվեն, ինչպիսի կարևոր հարցերի առաջնակը կանգնի, արդեն կախված է նրանից, բայց բարդ մոլորակային դիրքավորում են դեռ նրա քարտեզը շարունակում են, ես այդպես էլ գիտեի, որ անպայման նրան միջանցքի հետ կապված այսպես պատհա շատ լուրջ խնդիրների, հարցերի, հարցադրումների առաջ է կանգնելու, դե իհարկե երկորիակները իրենք ավելի ճկուն են, համ մնացած կենթանակերպեր, երկու կենթանակերպեր, երկորյակ և կույս, Մերկուրին հովանավորում է մի տեղ մանրակրկիտ անալիզի է ենթարկում, իսկ երկորյակում մանավանդ նրանք, ովքեր Մերկուրին էլ է, երկորյակում պերջ աչսուկ խոսում են, կարողանում են շատ արագ իրենց միտքը ձևակերպել և յուրաքանչյուր իրադրության մեջ արագ որոշումներ կայացնել և ճանապարհներ փլտել, կառուցողական թե ոչ կառուցողական են, դա արդեն գնահատական դասեր ժողովուրդ է և պատմություն է, բայց այս ընթացքում շատ բարդ դիրքեր կար նրա քարտեզում։